Ինաս։ Հələ մի հատ մե, բայց ավելի ուրախ։ Հա, բայց ուրախ բան չեմ ասելու, է։ Սա տեսնի ինչ է եղել։ Երեկ անվանականչին Մելիքսեթյանը օրապահ ուրիշ մարդկանց անուններ ա տալիս, այսօր ինձ ասում ա պատրաստվի, որ վերակարգ ես ընդունելու։ Ինչի՞։ Չգիտեմ։ Ասում եմ, բայց դուք երեկ ուրիշ մարդկանց անուններ էիք տալիս, ասում ա քո գործը չի, ինչ ասում եմ, էն արա։ Սիրեմ էլի այսպես բաներ, ինչ նոր, ճիշտ, ճիշտ։ Պարոն Մելիքսեթյան, թույլ կտաք դիմել։ Ասա, Մինասյան։ Պարոն Մելիքսեթյան, երեկ անվանականչի նոր վերակարգը կարդացիք, Հակոբյանի ու Չամշյանի անունները լսեցիք, չէ՞։ Հա, հետո։ Հեչ, պրոստը հետաքրքիր էր, ինչի՞ եք այսօր փոխել։ Էդ քեզ բացատրություն պտի տա։ Вообще տենցի բացատրություն պետք չէ։ Պրոստը ձեր երածը ըստ կանոնակարգի չէ։ Եթե քաջիկը պիտի օրապահ կանգնիր, ինքը պիտի իմանար այդ մասին անվանականչին, ինչ որ գրած է կանոնադրության մեջ, որ պատրաստիր, որ ցերեկը քնիր, ինչ որ ընդունող վերակարգը կենի։ Էդ է կարգը։ Չհասկացա, ես եկել ես ինձ կարգ ես սովորացնում։ Պարոն Մելիքսեթյան, հնարավոր չէ, որ դուք իրիք չիմանայիք, պրոստը վայ թե մոռացել եք։ Մինասյան, իմացի ում հետ ոնց ես խոսում։ Եթե քաջիկ այսօր օրապահ կանգնավ, հրամանատարին կզեկուցեմ։ Կարգի հետ է, ու կարգը սաղի համար է։ Ինչ ասեց Մինաս ջան։ Կանոնադրություն սորվեք, կանոնադրություն։ Դի գոդար լեզվի պես բան է։ Purchase your tracks today. Ապե տեքստ հասարակ, բիթ հասարակ, բառ հասարակ, ուրիշ ռեպ, ուրիշ դասարան։ Բառերը պարզ քյասարա, մի հատ տեղ հասարած, վնասը հազարյան։